Ամեն ինչ ըստ կարգի։ Հուշանվերները մեր սոֆթի լոգոյի բուրգով, հյուրանոցի կառավարումն արդյունավետ դարձնելու հնարքներով թղթապանակները աթոռներին, նախապատրաստական վերջին աշխատանքներն են։ Ահա եւ առաջին մասնակիցները, հյուրանոցների տնօրեններ, տուրիստական գործակալությունների հիմնադիրներ, գործարարներ, որոնք ակտիվ են այս ոլորտում։ Հյուրանոցի ավտոմատացված կառավարման մեր սոֆթի մշակած համակարգի շնորհանդեսը սկսված է։ Փորձեմ խոսել գործնական օրինակներով, փորձեմ խոսել մեր գործով, մեր հետազոտություններով եւ ծրագրի շրջանակի որոշ օրինակներ ոնց է ամեն ինչը ըստ մեր պատկերացման իրականացվում։ Միջազգային ստանդարտ է, հաճախորդը ներս մտավ 1 րոպեում պետք է գրանցել ու հարմար տեղավորել սենյակում, հակառակ դեպքում հյուրանոցն այն չէ։ Սովորական ռիթմով սա անհնար է, 1 րոպեում աշխատակիցը հազիվ կհասցնի բարևել։ Մեր սոֆթի ծրագիրը հուշում է գաղտնիքը, ամեն ինչ պետք է անել նախօրոք։ Այս համակարգը հնարավորություն է տալիս պոտենցիալ հաճախորդի բոլոր տվյալներն ու պահանջները գրանցել այն պահին, երբ զանգում է սենյակ պատվիրելու համար։ Իսկ երբ արդեն գալիս է, շատ արագ, 1 քլիքով տվյալներն ակտիվացնում եք, մնում է պարզապես ուղեկցել սենյակ։ Երբ որ ռեզերվացիայի ժամանակ ես այդ հարցերը տալի, դա նորմալ է, որովհետև մարդը որ զանգի դա ռեզերվացիանում ինքն է ձեզ հարցեր տալի, այսինքն ինքը սպասում է նորից հարց իրավունքությամբ, այսինքն մենք կարող ենք հավաքագրել իր հեռախոսի համարը, իր անունը, ազգանունը, մեյլը, կարող ասենք մեյլով ընդամենը հաստատիկ որ ռեզերվացիան, այսինքն մենք ունեցանք նաև մեյլը։ Արդեն ամեն ինչ իմ մոտ պատրաստ է այդ մարդուն բանալի տրամադրելով։ Սա ընդամենը 1 գործիքն է։ Համակարգը բազմաթիվ այլ հնարավորություններ էլ ունի։ Թույլ է տալիս ստանալ ինֆորմացիա ազատ ու ազատվող սենյակների, սպասվող հյուրերի, սենյակների գույքի, լրացուցիչ մահճակալներ տեղադրելու հնարավորությունների, պարտքերի ու կանխավճարների մասին։ Ծրագիրը մշակելիս մեր սոֆթը հետազոտել է եվրոպական 21 հյուրանոցի աշխատանք, մանրամասները քննարկել հայկական շուկայի ներկայացուցիչների հետ, բացահայտել խնդիրներն ու լուծումներ առաջարկել։ Շատ կարևոր ծրագիր է։ Ես անձամբ հետաքրքրվել եմ, ոք ես չգիտեի, որ Հայաստանում կա, ես ուզում եմ Ռուսաստանից գտնել, բարձր Ռուսաստանը Հայաստան է լինում, ես գնում եմ Ռուսաստան։ Ես Մոսկվայից էի գտել, որ պատրաստվում եկել է պաստորեն, հեռու մանեկան կոտի գտենք։ Եթե իրագործվի իսկապես շատ որ ներկայացրել շատ հետաքրքիր է, շատ արդիական է, Հայաստանի համար անսպասելի է։ Հյուրանոցի ավտոմատացված կառավարման մեր սոֆթի ծրագիրը բացառիկ է նաև այն առումով, որ միավորում է մի քանի բաղադրիչ։ Սպասարկման հիմնական գործառույթները համադրում է պահեստների, ռեստորանի, շվեդական սեղանի ծրագրերի, ֆինանսական բլոկի, CRM-ի հետ։ Ինչ հնարավորություն է տալի է CRM համակարգը։ Սկսած հեռախոսազանգից, SMS-ները, նամակները, ցանկացած փաստաթուղթ, հաճախորդի բողոքը, ցանկացած իրադարձություն, որ տեղի անում հաճախորդին կապված, հաշվառել ճիշտ ձևով, ճիշտ տեղում, ճիշտ դաշտի մեջ, ճիշտ յաչևկայի մեջ ու երբ որ անհրաժեշտությունը լինում է, վերհանել ցանկացած ինֆորմացիա եւ արագ ճիշտ որոշում ներկայացնել, ինչպես դրական դեպքերում, այնպես էլ բնականաբար բացական։ Այսինքն այդ դեպքում, երբ որ մենք կկարողանանք արագ կառավարել գործընթացները, մենք չենք գործի հաճախորդներին եւ կարողանանք մաքսիմում լավ սերվիս մատուցել։ Ինքնավորությունը շատ լավ է, ոչ միայն տեղեկություն ծրագրի մասին ստացա, այլ նաև դասընթացավարը ներկայացնում է, նաև մարքեթինգի կարծում եմ լավ մասնագետ է, շատ լավ մարքեթինգային խորհուրդներ է։ Ուսանք համագործակցենք եւ օգտվենք համակարգից։ Ես մստվող Համակարգի օգնությամբ շվեդական սեղանի պատրաստման ընթացքում հնարավոր է տնտեսել 20-ից 40% սննդամթերք։ Շատ պարզ, հաշվարկում է կենվորների քանակը, ամեն մեկի սնվելու 1 օրվա գինը, խոհանոցում կիսաֆաբրիկատների առկայությունը եւ ավելցուկները բացառվում են։ Այն նաև ամրագրում է ապրանքների գնային փոփոխությունները ըստ սեզոնի, մատակարարի ապրանքի։ Հնարավորություն է տալիս կիրառել կտրոնային համակարգ։ Հյուրանոցներ կան, հետևակ մեխանիզմով են աշխատում,
ասում է իմ մոտ դու որ բնակվեցիր 10 օրով, ես քեզ 50,000 դրամի կրեդիտ եմ տալի, դու ինչից ուզում ես օգտվի, լողավազանա, վճարվի, եթե ինչ-որ ծառայություններ կան, բառա, անպայման չի տեղում կանխիկ վճարես։ Վերջում check-out լինելուց reception-ը քեզ պլյուս մյուս կանի կվճարի։ Այսինքն այս պատուհանի միջոցով դուք կարողանում եք հստակ իմանալ կոնկրետ այս գնորդը ինչ շրջանառություն ունի ձեր մոտ, պարտ կա, կանխավճարելի թե ինչա։ Մեկ դեպք ես գնացել եմ ընտանիքում, իմ երեխաներից կանխիկ գումար չեմ տալի, ասում բայց երեխեք ջան, գնացեք օգտվեք եւ իմ քարտի վրա լիցքավորում եմ գումար, reception-ում փողը վճարում եմ, երեխեքին տալիս եմ քարտը, գնում ինչ-որ խաղից է օգտվում, պինգ-պոնգ է խաղում, ինչ-որ վճարովի ծառայություններից է օգտվում, իմ կրեդիտի չափով։ Հենց որ իմ կրեդիտը պրծնում է, որ ինձ մերժում է։ Նորից անհատական մոտեցում տարած ցուցաբերել յուրաքանչյուր գնորդի։ Ինֆորմացիան ամբողջությամբ նոր էր, կարելի ասել, ինձ համար համենայն դեպս։ Պրակտիկ կիրառելի ավելի հեշտացված աշխատանք։ Շատ հետաքրքիր էր, բավական նորություններ իմացա, հաճախորդների հետ կապված հարաբերությունների մանավանդ։ Ինձ թվում է նաև կկիրառեմ իմ գործի ընթացքում, նաև խորհուրդ կտամ իմ ընկերներին։ Վերջում ակտիվ հարց ու պատասխան։ Հիմա ասենք 302 համարի հյուրը բողոքական չի, բայց շատ հաճախակի պահանջներ է ներկայացնում, շամպունն է վերջացել, ականջի չոփիկ, մանձառոցի կա, մենեջերը ոնց տեսնի, որ ասենք այդ համարից հեռախոսի զանգով չէ, ասենք ոնց յուրաքանչյուր համար ունի տես տեղ, որ ինչա պահանջ է։ Ես ծրագրով փորձեմ ցույց տամ։ Մենք ունենք գաղափար գնորդների հարցումներ։ Ձեր դեպքում եթե սենյակից ստացել եք, որ դուշը ջարդվել է, դուշը չի աշխատում։ Լրացվում է այս համակարգի մեջ, ինչ-ինչ ձևի դուշը վերանորոգվում է, բայց պարզվում է ընդամենը 1 շաբաթ հետո նոր հյուրը նորից ասում է դուշը ջարդվել է։ Իսկ հիմնադիրից եկել ասել են ես ինչ նոր դուշ եմ արել, դուշի գումարը դուշ։ Ինքը հստակ տենում է, որ ես ինչ սենյակում է դուշը օգտագործվել, ես ինչ ձեր օգտագործողի կողմից, ես ինչ ժամին եւ այլն։ Այսինքն կարողանում է հետադարձ պատմության վերադառնալ։ Ձեր ծրագիրը թույլ տալիս է, որ մենք համավերջում տեսնենք այն տոկոսին ծանրաբեռնված եղել մեր սենյակները եւ երկրորդ հարց։ Ես ունեմ VIP սենյակ, ունեմ սովորական, ունեմ գիտերհամը եւ այլն։ Միջինացված գին ցույց տալիս միջին մի սենյակը, ես ինչ-որ վաճառ կարող եմ։ Ունենք ստանդարտ վերլուծություն, իրացումների վերլուծություն։ Իրացումների վերլուծությունով ես կարող եմ հասկանալ, որ ծառայությունն է իմ մոտ ավելի շատ վաճառվում, որ ամսին ավելի ակտիվ, շաբաթվա որ օրին ավելի ակտիվ, թե տարվա կտրվածքով։ Օրինակ, տեսեք, ես կարող եմ բացել, տեսնեմ, բացեմ 2010 թվականից մինչև 2016 թվականը, տարիների կտրվածքով ինչ աճեմ ես ունենում։ Բեռնավորեմ ծառայություններ, կարող եմ ֆիլտրեմ թե այս ծառայությունների, թե ապրանքների, այսինքն ռեստորանը սառանձին, ծառայությունը սառանձին։ Մի քանի ժամ տևած միջոցառումից հետո անգամ մասնակիցները չեն շտապում հեռանալ, մոտենում են մեր սոֆթի ներկայացուցիչների հետ քննարկում հյուրանոցի ծրագրի մանրամասները։ Ամենավերջում իրենց հետ վերցնում մի մասնիկ այս շնորհանդեսից։